Փառ Քրիստոսին Կարդանք 33 Սաղմոսի 10-րդ խոսքը Տերը ոչնչացնում է հեթանոսների խորհուրդները և փչացնում է ժողովուրդների մտածմունքները Ես ուզում եմ միասին այս հարցի մասին մենք խոսենք Տերը ոչնչացնում է հեթանոսների խորհուրդները Մի բան, որ այսօր մենք պետք է քաչ հասկանանք Մի բան, որ այսօր բոլոր ազգերին բերել հասրել են մի հատ անդունդի եզրին Մի բան, որ ամբողջ աշխարհը այսօր հարվածի տակ է, որովհետև հեթանոսները որոշել են իշխեն ամբողջ աշխարհին ոչնչացնեն մարդկությունը, դարձնեն իրանց ուզած քանակին, որպեսզի մնացածին ստրուկի տեղ պահեն Թվում է, սա ինչ մաթեմատիկա է, այս ոնց են այսպես մտածում են, նման բաներ անում են Եվ մենք այդ ալիքի հարվածի տակ ենք, կոնկրետ հարվածի տակ ենք Ոնց վարվենք մենք Երբ որ մենք նայում ենք Աստվածաշնչին, երբևիցե նման բաների հանդիպում ենք, թե չէ հանդիպում ենք Օրինակ, եկավ Բաղդասար թագավորը Եվ հանկարծ նա տեսավ, որ Իսրայելի Երուսաղեմ քաղաքի տաճարի անոթները, որ գերության մեջ էին, այնտեղ են Եվ նա կոնկրետ նպատակային հրաման տվեց Նա ասեց, գնացեք Երուսաղեմի տաճարից բերած անոթները բերեք սեղ Ես ես հարց եմ տալիս, ինչն էր պատճառը, որ չասեց Մարդոխի տաճարից բերածները բերեք Ինչն էր պատճառը, որ նա չասեց, ասենք Դագոնի տաճարից բերածները բերեք Գնացեք Աստարտի տաճարից բերածները բերեք Մողոքի տաճարից բերածները բերեք Այս սատանայական բաներին ձեռք չտվեց Բայց կենդանի Աստծո տաճարի անոթները որոշեց վերցնի և պղծի Ես ինչն էր պատճառը Դուք կարծում եք, որ ձեզանով հետաքրքրվող չկա Դուք կարծում եք, որ դուք այստեղ հավաքվում եք Ու դա հենց այնպես է Որ ձեր պոտենցիալ թշնամին, որ ձեր թշնամին սատանան անտարբեր է ձեր հանդեպ, կես վայրկյան չկասկածեք, որ նա ուշադրությամբ հետևում է ձեր կյանքին։ Դուք Քրիստոսի մեջ բնակողներ եք, և Քրիստոսը այն տաճարն է, որի մեջ դուք եք։ Հայտնության գրքի մեջ գրված է, որ Նոր Երուսաղեմում տաճար չկար, այնտեղի տաճարը գառնուկն է։ Դե եթե 6-րդ եկեղեցուն ուղված նամակի մեջ ասում է, եթե որևէ մեկը ձեզանից հաղթի, ով որ հաղթի, նրան պիտի դարձնեմ սյուն իմ Աստծո տաճարի մեջ։ Աստծո տաճարը դա Հիսուս Քրիստոսն է։ Եվ դու փաստորեն Հիսուս Քրիստոսի մեջ ես որպես անոթ։ Հանկարծ դե հիմա ասենք քո թերության պատճառով, թե ինչ որ բանի պատճառով դու գերիվարվում ես։ Գերիվարվում ես մեղքի մեջ և Բաղդասարներին թվում է, որ իրանք այդ անոթները կարան օգտագործեն Բաղդասարներին թվում է, որ եթե իրանց տրված է իշխանություն մոտավորապես 120 տերությունների վրա, իրանք կարան որոշակի բաներ անեն և նրանք որոշում են այդ անոթները վերցնեն և դրանցով իրենց անբարոյական կանանց հետ, իրենց հոմանիների հետ, իրենց նման ընկածների հետ այդ անոթների նկատմամբ վարվեն պիղծ ձևով, վերցնեն և օգտագործեն։ Եվ հանկարծ այդ պահին պատի վրա գրվում է մարդու ձեռքի նմանության մի բանով, գրվում է մենե, թեկել ու փարսին։ Սա ոչ ոք չի կարողանում թարգմանի բացի Դանիել մարգարեից։ Եվ դա նշանակում է սա. կշռվեցար և թեթև գտնվեցար։ Այսինքն Աստված ուզում էր ասի Բաղդասար, քաշը թերիկ չի անի։ Դու ում դեմ ես դուս եկել։ Դու դուս ես եկել իմ դեմ։ Ես քո դեմ դուս չեմ եկել, Տեր Աստված։ Այն անոթները, ընդամենը անոթները, այդ անոթները իմն են։ Տեր Աստված, այդ անոթները գերության մեջ են։ Այդ անոթները գերվել են, որովհետև իրենք սխալ են թույլ տվել, մեղք են թույլ տվել։ Բաղդասար, այդ անոթները իմն են։
Եվ ես քեզ արգելում եմ այդ անոթներին ձեռք տաս։ Բացի ինձանից ոչ ոք այդ անոթները իրավունք չունի ձեռք տալու։ Բացի ինձանից։ Դու ով ես, որ դու համարձակվեցիր կոնկրետ հրաման ես տալիս, որ Երուսաղեմի տաճարից բերած անոթները օգտագործես։ Այս գիշեր քո թագավորությունը քեզանից կվերցվի կտրվի ուրիշներին։ Եվ դու կմեռնես։ Եվ այդպես եղավ, այդ գիշեր իրան սպանեցին։ Թագավորին 120 տիրությունների թագավորին 120։ Այսօր մեզ ստիպում են, որ մեր ժողովուրդը, այս բազմաչափ հայ ժողովուրդը հագնեն այսպես կոչված դիմակներ։ Այսօր մեր բազմաչափ հայ ազգին ստիպում են, որ մոռանանք ապրիլի 24-ը։ Որ ապրիլի 24-ին չհիշենք, որ սրանից 100 տարի առաջ ինչ են արել մեզ հետ։ Նույն դավաճանները, որոնք եղել են 100 տարի առաջ, նույն դավաճանները այսօր հայտնվել են նույն ձևով։ Այսօր մեզ ստիպում են, որպեսզի մենք մոռանանք մեր ազգին, մոռանանք Աստվածաշունչը, այսօր հանգիստ ձևով, մասսայական ձևով հայհոյում են մեր Աստվածաշունչը։ Հայհոյում են ինչ որ մի մինիստր կոչված, որը կարողանում է կանգնի եւ հայհոյի Աստվածաշունչը, եւ ասի ավելի շատ, ֆրանսիական գրողներից մեկի հեքիաթներին ինքը կհավատա, քան թե Աստվածաշնչին, որպեսզի մեր բազմաչափ ազգի մեջ այն սերունդը, որը աճում է, այդ սերունդին խփեն ու կորցնեն։ Ավետարանի մեջ գրված է, Հիսուս Քրիստոսը ասեց. եթե մեկը այս մանուկներից մեկին գայթակղեցնի, նրա համար ավելի լավ էր, որ նա չծնվեր։ Ավելի լավ է նրա համար վերցնեն էշի երկնակարը, կապեն նրա վզից եւ գցեն ծովը, քան թե նա հասնի մինչեւ դատաստանի օրվան։ Վայ իրան։ Դրանց նմանները գայթակղում են այն հասարակ երեխեքին, մարդկանց, որոնք հասկանում են, որ ավելի շատ հեքիաթներին է պետք հավատալ, քան թե Աստվածաշնչին։ Այսօր, այսպես կոչված մինիստր կոչվածը, նա կարողանում է հռչակի, որ Աստվածաշնչի ուսումնասիրությունը եւ Աստվածաշնչի դասավանդումը դպրոցներից հարկավոր է հանել։ Ինչու՞։ Բարոյական կրթվածությունը ոչնչացնել ազգի մեջ, որ բարոյապես մարդիկ կրթված չլինեն։ Այսօր մենք կանգնած ենք անդունդի առաջ, կանգնած ենք այդ անդունդի առաջ։ Մեզ թվում է, որ եթե մեր ստամոքսները մի քիչ հազ լսվեց, ուրեմն մենք լավ ենք։ Ոչ, այդպեսի բան չկա։ Ես ձեզ ուզում եմ հիշեցնեմ հասարակ բան։ Հանկարծ չմտածեք, ես ձեր հայացքը ուղղում եմ դեպի հեռուստացույցը, հանկարծ չմտածեք, որ ես ձեր հայացքը ուղղում եմ դեպի կոմպյուտերը։ Ուշադիր լսեք։ Կա մի ֆիլմ, հայկական ֆիլմ, կոչվում է Երկիր։ Մի մարդ, որը կարոտել էր մեր արևմտյան Հայաստանը իր երկիրը եւ գետը, անցավ, Արաքսը անցավ, գնաց ու ետ եկավ։ Եվ այստեղի հայ կոչված բոլշևիկները բռնեցին, ծեծելով նրան սպանեցին։ Բայց այդտեղ մի դրվագ կա, ես ուզում եմ ձեզ դրվագը հիշեցնեմ։ Քուրդը, որը պահել էր մի համրացած աղջկա, այդ աղջիկը համրացել էր նրա պատճառով, որ իր արջև ինքը տեսել էր, որ իր հարազատներին ոնց են մորթում Թուրքիա ասկերները։ Ինչ է կատարվում, նա համրացել էր, տեսել էր իր ազգականներին ոնց են ոչնչացնում, այդ մի աղջիկն էր մնացել։ Եվ այդ քուրդը ասում է, ես ձեր ազգին սկսեցի հարգել մի դեպքից հետո, որն էր այդ դեպքը։ Ասում է, ես նկատեցի, որ այդ աղջիկը հաճախակի բացակայում է, եւ ես մի օր հետևեցի նրան։ Ու տեսա, որ այդ աղջիկը գնում է այնտեղ քարանձավ կա, քարանձավում մտնում է ներս ու դուրս գալիս, բան է տանում, ու զգացի, որ ուտելիք է տանում։ Ասում հետո ես գնացի այնտեղ, տեսա, որ այնտեղ մի քահանա կա ապրող, որ այդ քահանան մնում է այնտեղ, եւ այդ քահանան տեսա, որ զբաղված է մեկ այլ բանով, նա գրի էր առնում ձեր պատմությունը, նա գրի էր առնում ձեր հոգեվոր ընթացքը, ձեր ազգի հոգեվոր ընթացքը, գրի էր առնում։ Եվ ասում եմ մի օր ես տեսա, որ այդ աղջիկը գնաց, երկար ժամանակ չկա, գնացել եմ նրա ետևից ու տեսա, որ այդ քահանան մահացել էր։ Բայց այդ աղջիկը վերցրեց ձեր այդ գրականությունը ամբողջը, փաթաթեց, կաշվե, հարմարանքի մեջ, դրեց, հալեցրեց մեծ քանակությամբ մոմերը լցրեց դրա վրա, որպեսզի ծածկի ու ձեր գրականությունը պահի։ Ասում եմ մի աղջիկ, որը որբ էր, մի աղջիկ, որը որ ինքը համրացել էր տեսնելով իր ազգությունը ոնց են մորթում, մի աղջիկ, որը կարողանում էր քահանային պահի ու քահանային պաշտպանի, որպեսզի քահանան ձեր ազգի լեզուն ու հավատամքը պահի, ձեր ազգի պատմությունը փոխանցի, մի աղջիկ կարողացավ նրանից հետո նրա գրականությունը պահի, ահա ով է ձեր ազգը։
Մենք հայ ենք, մենք սիրում ենք մեր լեզուն, մեր այբեմգիմը, մեր լեզվի մեջ կա Քրիստոսը, մենք ունենք մի այբուբեն, որի մեջ խաչի խորհուրդն է, ցանկացած տար մեր այբուբենի, 36 տար մեր այբուբենի, իր արմատում ընկած է խաչը, արարիչ, բավանդակ, գոյությանց, դատավոր, երկնից, զորավոր, էությամբ, ըստ հուն, թագավոր, տարը, 7-րդ տարը, էություն, հասկանում եք, մեր խաչը, եթե բաժանում ես երկու մասի, մեր տարն է, մենք պիտի հասկանանք սա, եւ հիմա մենք կանգնած ենք անդունդի եզրին, մենք կանգնած ենք ոչնչացման եզրին, որովհետեւ ուզում են մեր լեզուն ոչնչացնեն, ուզում են պետական երկրորդ լեզուն դնեն ռուսերենը, ես ռուսերենը սիրում եմ, ես Աստվածաշունչը կարդում եմ ռուսերեն, բայց իմ լեզուն հայերենն է, իմ լեզուն, իմ մայրական լեզուն, իմ պետական լեզուն հայերենն է, եւ ինձ ուրիշ լեզու պետք չի, դուք գիտեք, քանի ձեռագիր կա երկրի վրա կա 14 ձեռագիր, իսկ դուք գիտեք, որ ամեն ազգ ձեռագիր չունի, գիտեք, քանի ազգեր կան երկրի վրա, որ ձեռագիր չունեն, բայց մեր ազգը այդ 14 ձեռագրերից մեկը ունի, մեր ազգը, փոքր ազգ, 14 ձեռագրերից մեկը պատկանում է հայ ազգին, հիմա մենք պիտի հասկանանք սա, այսօր մեզանից ամեն մեկը պիտի բռնի Աստվածաշունչը, այսօր մենք պիտի հասկանանք ինչ է կատարվում սա, եւ հիմա հեթանոսները հավաքվել են, եվրոպացիք հավաքվել են, այսպես կոչված ֆրանսիացիները, գերմանացիները, իտալացիները, այսպես կոչված հեբուսացիները, գերգեսացիները, այսպես կոչված, ասենք, ընդեղի մնացած հեթանոսները հավաքվել են, որպեսզի ոչնչացնեն մի ազգ, որը առաջին անդուն է Քրիստոսին, ոչնչացնեն այս ազգի հոգևորությունը, հոգևոր կենտրոնը ոչնչացնեն, հասկանում եք թե չէ, մենք պիտի պահենք սա, մի եթե մենք չպահեցինք, ոչ մեկը չի պահելու, իմ սիրտս վառվում է սրա համար, իմ հոգիս վառվում է սրա համար, ես ուզում եմ հասկանամ ձեզ, որ դուք հասկանաք, որ դուք խիստ կարևոր եք մեր ազգի համար, դուք երիտասարդներ, որոնք ձեզ Տերը կանչել է ծառայության, դրա համար ինձ համար խիստ կարևոր է, որպեսզի այս հարցերին դուք լուրջ նայեք, հասկանում եք թե չէ, եւ այսպես ես կարդում եմ հայերեն թարգմանության մեջ 33 Սաղմոսի 10-րդ խոսքը, Տերը ոչնչացնում է հեթանոսների խորհուրդները, ինչ են անում հեթանոսները, այս վերջերս անընդհատ մի անուն է հնչում, Bill Gates, այդ սատանայի ճուտը, նա ով է, այդ մի անունը եթե հնչեղա, նրա տակ ոչ հնչեղ շատ ուրիշ անուններ կան, որոնք որ մենք չգիտենք, այդ անունները թաքնված են, ընդհանրապես սատանայի ճտերը երբեք չեն երևում, ինչպես իրանց պապան սատանան չի երևում, նրանք միշտ թաքնված են, եւ նրանք աշխատում են որպեսզի երևացածով իրենց գործը կատարեն, դուք կարծում եք, որ դա Bill Gates-ն է, նա չի, նրա հետևին կանգնած շատերը կան, որոնք չեն երևում, եւ նրանք այսօր ուզում են կատարեն մի սարսափելի դիվային process, դա է կոչվում գենային ինժեներիա, գենային ինժեներիայի միջոցով նրանք աշխատում են, որպեսզի մտնեն Աստծո սֆերայի մեջ եւ Աստծո գործողություններին մասնակցեն, չեն կարողանալու, հիշեք, բնավ երկրի վրա որևիցե գիտնական, որևիցե մեկը չի կարա ծնվի ու անի մի բան, որը հնարավոր չի, Աստվածաշունչը Դանիել մարգարեության մեջ ներկայացրեց վերջի կայսրությունների ամբողջ ստրուկտուրան, նա ցույց տվեց Նաբուկոդոնոսոր թագավորի երազով ոսկե գլուխը արձանի, արծաթե կուրծքը արձանի, երանքը պղնձե արձանի եւ ոտքերը երկաթե արձանի, եւ նա ասեց, որ գլուխը դու ես, այսինքն Բաբելոնը, Կարծքավանդակը մեդիա-պարսկական կառավարությունն է, հասկանում եք թե չէ, եւ հաջորդը, պղինձը, դա գալիս է արդեն հունական կառավարությունը, եւ ոտքերը երկաթը գալիս է հարովիմական կառավարությունը, եւ գրված է, որ այնտեղ ոտքերը տեղ-տեղ կավով ու երկաթով խառնված էին իրար, եւ այնտեղ այդ մարգարեության մեջ գրված այսպես, դա պիտի խառնվի մարդկային սերմով, через семя человеческое, բայց պիտի չկարողանան խառնվեն, այս է ինձ ուրախացնում է, հիշեք, Աստվածաշունչը ասում է, պիտի չկարողանան խառնվեն, այսօր մենք կանգնած ենք փաստի առաջ, մեզ աշխատում են դարձնեն ռոբոտներ, բիոլոգիական ռոբոտներ, մեզ աշխատում են վակցինաներ սրսկեն, ինչ որ չիպեր դնեն, ռոբոտներ դարձնեն, հիշեք, դուք ստեղծված եք ամենակարող Աստծու նմանությամբ եւ պատկերով եւ բնավ մի արարած չի կարա դա բեկման ու փոփոխման ենթարկի, այո, դու պիտի դատվես քո գործերի հիման վրա, բայց դրան որևիցե մեկը իր ինժեներական մտքով չի կարա ներգործի, չկա այդպեսի մեկը, չկա, ու չի լինելու, գրված է, որ уловляет мудрых в лукавстве их, որսում է այսպես կոչված իմաստուններին իրանց
նենգության, խորամանկության մեջ Աստծո համար այդպես կոչված գիտնականները խորամանկ, խեղճ ու կրակ ոչնչություններ են, ոչնչություններ, որոնք աշխատում են մտնել Աստծո սֆերայի մեջ ու չեն կարողանալու։ Տերը քանդում է, ոչնչացնում է հեթանոսների խորհուրդները։ Այդ խորհուրդները, որ հեթանոսները արել են, որ այսօր ազգերին դրել են փաստի առաջ, որ ոչնչացնեն, մեր հայ ազգին, բազմաչափ ազգին, որոշել են դնել այնպեսի տոպիկի մեջ, որ մեզ ոչնչացնեն, գրված է. Տերը ոչնչացնում է հեթանոսների խորհուրդները, ու այդ խորհուրդը պիտի ոչնչանա։ Դա ասում է Աստծո խոսքը։ Դա ասում է այն Աստծո խոսքը, որի խոսքը այսօր այսպես կոչված մինիստր կոչվածը անարգում է։ Ես տվել եմ պուբլիկացիա եւ գրել եմ Մատթեոս ավետարան 12:36-37 խոսքեր, գրված է. ձեր խոսքերով պիտի արդարանաք եւ ձեր խոսքերով պիտի դատապարտվեք։ Դե տեսնենք, այդ խոսքերը զորավոր են, թե զորավոր չեն։ Ու տեսնենք, այդ մինիստրը տեղում կանգնած կմնա, թե չի մնա ինքը։ Ես չգիտեմ, ով է իր պապան, ում հետևից է ինքը գնում, որ նման լկտի արտահայտություն է անում։ Բայց ես կասեմ մեկ ուրիշ բան, ամեն դեպքում այդ արտահայտությունը հայհոյան կա Աստծո հանդեպ, Աստվածաշնչի հանդեպ ու իմ բազմաչափ հայ ազգի հանդեպ, որը որ իր կյանքի գնով, իր զավակների զոհաբերության գնով կարողացել է պահի իր հավատքը, կարողացել է պահի իր լեզուն, իր միտքը ու իր խոսքը, ու պիտի պահի մինչև վերջ։ Աստված մեզ տվել է մի գեղեցիկ լեզու, Աստված մեզ տվել է մի միտք, Աստված մեզ տվել է այբուբեն, մի բանի համար, որ իր մեծ ու սուրբ անունը մենք կարողանանք տարածենք ազգերի մեջ։ Եվ այսօր մենք կանչված ենք այդ ծառայության, թող օրհնի, որ ընկալենք սա։ Եվ այսպես, ուզում եմ եւս մի դեպք հիշեցնեմ Աստվածաշնչից։ Մենք կարդում ենք ու տեսնում ենք, որ Եստերի գրքի մեջ Աստվածաշունչը վկայում է, որ Համանը որոշել էր ամբողջ Իսրայելը ոչնչացնի։ Ինչ կարծիք եք, սա ինչ է։ Կորինթացիս տեքստի մեջ Պողոս Արաքյալը ասում է, որ այս ամենը օրինակներ են ձեզ համար, որպեսզի իմանաք, որ սա օրինակ է։ Այսօր են սրանք մի Համանը դուրս եկել։ Ոնց որ այնտեղ Համանի անունն էր տարածված, բոլոր իշխանների իշխանն էր, այնտեղ թագավորից հետո այստեղ էլ մեկ ուրիշ Համանը հայտնվել է Բիլ Գեյթսը, հայտնվել է մյուս սատանայի ճտերը, հայտնվել են, եւ հանկարծ նրանք որոշել են, որ հանկարծ հրովարտակ պիտի արձակեն, որ այսինչ օրը այդ բանը պիտի կատարվի։ Օրենք են դրել։ Մեկ պետքա մասկա կրեք, մեկ պետքա տանից դուրս չգաք, մեկ պետքա թղթով տանից դուրս գաք, մեկ պետքա չգիտես ինչ անեք, ձեր ազատությանն են կպչում, խփում են այս ամենին, ով որ այս անունը անում է, ով որ այս ամենը կատարում է, ով որ այս process-ներին մասնակցում է, տնեց տնով պիտի ոչնչանա։ Աստված բոլորին արմատախիլ պիտի անի։ Պիտի բնաջինջ անի Աստված սրանց։ Ոչ մեկը ասուդեմ չի կարա։ Գրված է, որ Սարից մի քար պոկվեցավ առանց մարդկային ձեռքի օգնության։ Ուշադիր լսեք։ Գրված է Դանիել մարգարեության մեջ, Սարից մի քար պոկվեցավ առանց մարդկային ձեռքի օգնության, այսինքն այդտեղ մարդիկ չարեցին, սա Աստծո գործն էր։ Գրված է ու եկավ ու խփեց ոչ թե ու գլխին այդ արձանի, ոչ թե կրծքավանդակին այդ արձանի, ոչ թե երանքին այդ արձանի, այլ խփեց ոտքերին, այն տեղամասում, որտեղ նրանք մտածում էին, որ մարդկային սերմով կարելի է, որ իրանք միանան, բայց չի կարելի ու չեն կարողանալու միանան։ Չեն կարողանալու ազդեն մարդկանց վրա, չեն կարողանալու ազդեն նրանց ուղեղների վրա, չեն կարողանալու։ Դու ունես իշխանություն Աստծուց, դու ստեղծված ես Աստծո պատկերով նմանության պես, դու ունես իշխանություն հակառակվել այդ ամենին, քո միտքը հզոր է, դու ազատության մեջ ես, քո ամենամեծ պարգևը քո ազատությունն է, երբեք պիտի տեղ չտաս այդ դիվային մտքերին, պիտի տեղ չտաս, պիտի հաստատ մնաս ու Տերը պիտի օրհնի այդ հարցերի մեջ, եւ Տերը օրհնում է քեզ, որ դու այս խոսքերը լսում ես, թող Տերը օրհնի, որ ընկալես, եւ գրված է այդ քարը խփեց այդ արձանի ոտքերին, եւ գրված է, որ դա փոշիացրեց։ Ոչ թե ջարդեց, այլ փոշիացրեց։ Իսկ քարի մասին գրված է, իսկ քարը մեծացավ, այնքան մեծացավ, որ գրված է ամբողջ երկիրը լսրեց։ Ամբողջ երկիրը այդ քարը լսրեց, այդ քարը Աստծո սուրբերն են, այդ քարը Քրիստոսի սուրբ եկեղեցին է, այդ քարը Քրիստոսի սուրբ հավատանքն է, որ Աստված մեզ տվել է, այդ քարը Քրիստոսի սուրբ անունն է, որ Աստված մեզ տվել է, այդ քարը ինքը Քրիստոսն է, այդ վեմը Քրիստոսն է։ Դա համար մենք պետք է հասկանանք, որ Քրիստոս վեմին հավատացողը երբեք ամոթով չի մնա։ Թող Տերը օրհնի, որ ընկալենք սա։ Մեկ էլ եմ կարդում 33 Սաղմոսի 10-րդ խոսքը, գրված է այսպես. Տերը ոչնչացնում է հեթանոսների խորհուրդները։ Եվ ինչ կատարվեց, Աստված բարձրացրեց Մուտքեին, Աստված բարձրացրեց Եստերին, եւ Աստված ասեց Մուտքեի բերանով Եստերին. Չգիտենք, միգուցե հենց այս օրվա համարը, որ Աստված քեզ բարձրացրել է թագավորական աստիճանի, գնա մտի թագավորի մոտ ու բարեխոսի, որ այդ բանը չկատարվի։ Եստերը ասեց, եթե ես գնամ առանց թագավորի կանչելու, ինձ կարան սպանեն, օրենք այդպեսին է։ Մուտքեն ասեց,
Դե եթե դա այդպես է, հիշի, եթե դու դա չանես, ապա Աստված ուրիշ ճանապարհով կբերի Իսրայելի փրկությունը, բայց դու եւ քո հորը տունը պիտի կորուսվեք։ Այսօր բոլոր իշխանավորներին, բոլոր վարչապետներին, բոլոր թագավորներին, բոլոր պրեզիդենտներին ասում եմ Քրիստոսի անունով, Աստված հայ ազգին պիտի բերի փրկություն այլ ճանապարհով, Աստված կբերի, իսկ այն իշխանավորները, որոնք դրված են, որպեսզի մեր ազգին պաշտպանեն ու մեր ազգին ծառայեն, ու չեն անում Տերը նրանց ընտանիքները, նրանց տները, նրանց ամբողջ ունեցվածքը պիտի բնաջին ջանի եւ իրանց տեղը պահվածա դժոխում իրանց պապա սատանայի հետ միասին։ Հիշեք սա, ազգս պիտի փրկվի։ Իմ ազգը կանչված է մեծ ծառայության երկրի վրա, առաջինը բարոյականության, մեծության, որ իմ ազգը օրինակ է ընտանիքների, սրբության, մաքրության, ընկերության, ամենագեղեցիկ բաների, իմ ազգը դրված է դրա համար։ Հասկանում եք, այսպես է իրականություն։ Եթե Իսրայել ժողովուրդը Աստծուն փառք հրյաների համար, Աստծուն փառք Իսրայել ժողովրդի համար, բայց Իսրայելը դավաճան դուրս եկավ, Իսրայելը Աստծո ուխտը չպահեց, իսկ հայ ազգը Աստծո ուխտը պահեց, Աստծո ուխտը պահեց եւ Աստված ուխտ արեց հայ ազգի հետ, որպեսզի այս մեծ նամակը, Աստծո նամակը, Աստծո աստվածաշունչ աշխարհով մեկ տարածվի։ Հայ ազգը ուխտավոր է եւ այս ուխտավոր ազգի վրա կա Աստծո նշանը Քրիստոսի անունը։ Դա համար Տերը մեր ազգը բարձրացրել է, որպեսզի մեր ազգը աշխարհով մեկ տարածի Քրիստոսի սուրբ լույսը, ու ոչ ոք չի կարողանա այս ազգին վնասի։ Թող Տերը օգնի, որպեսզի ընկալենք սա։ Ես ուզում եմ, որպեսզի այս խոսքերը մեր սրտերը անհանգստացնեն տղաներ։ Ես ուզում եմ այս խոսքերը մեր սրտերը անհանգստացնեն եւ մենք հասկանանք, որ մենք կանչված ենք այդ սուրբ ու մեծ ծառայության, առանց վախի, առանց երկմտության։ Թող Տերը օգնի, որպեսզի մենք ընկալենք սա։ Այս խոսքերին ասենք ամեն։ Կանգնենք աղոթքի։